Կարծում եմ, որ այն ինչ տեղի ունեցավ մի քանի օրվա ընթացքում, այսօր նույնիսկ հանդիպեցի այդպես քննարկումներին, որ իշխանությունները դաս չեն քաղել եւ երևի արդեն կարոտեցին այն ցույցերը եւ այն ինչ մի քանի օր առաջ տեղի էր ունենում, շատ շուտ իրանք մոռացան այն իրավիճակը, որը ստեղծվել էր եւ որ ժողովրդի ուժը իրական ստիպեց իրանց անել այդ քայլերը եւ իհարկե քաղաքական կյանքը նրանից հետո, որ իրանք դասեր չքաղեցին, ես համոզված եմ, որ շատ ավելի աճելու է եւ ցույցեր լինելու են եւ լինելու են տարբեր պահանջներով, ինչպես նաեւ ճնշումը ավելանալու է, գլխավորը, որ ժողովուրդը էլ չի փորձում ուրեմն գնահատել այս իշխանությանը ինչպես նեյտրալ, որովհետեւ կար ժամանակահատված, երբ մենք հասկանում էինք, որ ինչ որ նեյտրալություն պահանջում է, կար դրա պահանջը, հաշվի առնելով Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ, հաշվի առնելով Ռուսաստանից եկող սպառնալիքները, բայց այսօր այս իշխանությունը հստակ ասում է, որ եթե Վրաստանում տեղի ունենա իշխանապողություն, Ռուսաստանի տանկերը կմտնեն Թբիլիսի։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ այս իշխանությունները սպառնում են մեզ, որ եթե իրանք չլինեն իշխանության ղեկին, ապա այստեղ կլինեն ռուսական զորքեր։ Վրաստանի ժողովրդի համար սա ակնհայտ դավաճանություն է, պետական, եւ մեր համար հասկանալի է, որ մենք այս ռուսական ռեժիմը հաստատ պետք է ավարտենք։ Մնացած արդեն ժամանակի եւ տակտիկական քայլերի հարց է, թե ինչպես եւ ոնց, որը ավելի Վրաստանի պետական շահերին կհամապատասխանի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։